նույնն է արվում։ Կամ ինչ նշանակում ուսանողների կազմակերպված եւ մարզիկների կազմակերպված խմբերը զանգվածային անկարգություններ են փորձում կազմակերպել Երևանում։ Հասան նրանցից մեկը ըստ մեր տեղեկությունների Հայաստանի նախկին ղեկավարներից մեկի որդու հետ կապ ունեն, մյուսներն էլ հենց Լեռնային Ղարաբաղի բարձրաստիճան շրջանակների հետ կապ ունեցող ուսանողներ են Երևան քաղաքում։ Բայց ով ուզում ալինի, նա շատ կոշտ ալինելու արձագանքը և կոշտ է արձագանքը։ Եվ ես հասկանում եմ, որ մեր քաղաքացիները ավելի կոշտ և ավելի օպերատիվ արձագանք են ուզում, լինելու է կոշտ և օպերատիվ արձագանք, բայց գծեր կան, որոնք նրանք ուզում են այդ գծերը լինի, նրանք ուզում են, որ իշխանությունը Երևանի փողոցներում արյուն հեղ, ես ա նրանց նպատակ։ Մենք գործելու ենք կոշտ, բայց օրենքին, իրավունքին համապատասխան, պողպատե մանդատին համապատասխան։ Բայց մենք մեր հայրենակիցներին սիրում ենք, նույնիսկ նրանց, ովքեր մեզ հայհոյում են, մենք չենք կարա ատելության տարապ լցնել մարդկանց գլխին, չենք կարող։ Իրավապահ համակարգը իր տեղում է, իրավակարգը գործում է, ձերբակալություններ են ընթանում, կշարունակեն տեղի ունենալ ձերբակալությունները, շատ կարևոր է, որ մեղավորները կգրեն պատասխանատվություն, բայց թացը չորին չի խառնվի, այսինքն այս խառը վիճակում կարող են նաև լինել մարդիկ, որոնք հետագայում կպարզվի, որ նրանց արարքների մեջ հանցակազմ չկա, այդ մարդիկ բնականաբար նրանց հետագա իրավական պատասխանատվության ոչ մի քայլ չի ձեռնարկվի, բայց ընդհանուր առմամբ իմ հորդորը և կառավարության հորդորը, Հայաստանի Հանրապետության հորդորը շարունակում է մնալ նույնը։ Առավել ևս այս էմոցիոնալ և բարդ վիճակում պահպանել հանդարտություն և օրենքի գծերը չանցնել, որովհետև օրենքի գծերը անցնելու դեպքում գործելու են հակազդեցության համաչափ, բայց կոշտ միջոցներ, և բոլոր համապատասխան մարմինները սրա վերաբերյալ իմ կողմից արդեն ստացել են հանձնարարականներ։ Այսօրվա ամփոփում որպես, իհարկե շատ կարևոր է Լեռնային Ղարաբաղի գործընկերների տպավորությունները լսել և լախում տեղի ունեցած հանդիպման վերաբերյալ և նաև հետևել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստին, համեն դեպս պիտի արձանագրել, որ այս անգամ միջազգային հանրության գնահատականների հետ կապված կարծես թե ամեն ինչ շատ հստակ է, չնայած դե մյուս կողմից էլ դա փոքր մխիթարանք է, բայց էլի եմ ասում, սիրելի հայրենակիցներ, ես հասկանում, նախ պետք է այսքան ժամանակ մենք պետք է սովորենք, որ ֆեյքերի ազդեցությունը պետք է ինքներս կարողանանք որոշակի սահմանափակել, սա առաջին, այսինքն տուրք չտալ ակնհայտ կեղծ տեղեկություններին, որոնց նպատակը էլի մի բանը, Հայաստանում ստեղծել քաոս, այնպես անել, որ Հայաստանի Հանրապետությունը եզրակայություն անեն, որ մենք չենք կարող պետություն ունենանք, եկեք մեզ տիրություն արեք, մի հատ ուրիշ պետություն, ձեր դրածոների, ձեր էմիսարների միջոցով, մենք սա չպետք է թույլ տանք ու թույլ չենք տալ, սա առաջինը։ Երկրորդը, լինենք զգուշ, որպեսի մեր սիրելի հայրենակիցների մասին մեր հոգատարությամբ թույլ չտանք, որ որևէ մեկը Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումներ իրականացնի մեր ձեռքով, հետո ասեն դե ինչ ա եղել, որ Հայաստանը հայերը որոշել են, որ տենց պետք ա անեն, դե մենք հո զորով չենք պահել որևէ մեկին, բայց իհարկե էլ եմ ասում, իրադրությունը օպերատիվ գնահատվում է և պլան Գ-ն ցանկացած պահի կարող է դառնալ պլան Ա, իսկ այս պահի պլան Ա-ն այն է, որ Լեռնային Ղարաբաղի
Հայերը պետք է իրենց տներում ապահով արժանապատիվ եւ անվտանգ ապրեն, իսկ նրանք ովքեր այն բնակավայրերի բնակիչներ ովքեր տեղահանվել են, պետք է ռոպե առաջ վերադառնան իրենց բնակարաններ։ Սիրելի հայրենակիցներ, ես ինչքան այսօրվա այսպես ասած ոնց որ թե օդում կախված հարցերից ոնց որ թե բոլորին արձագանքեցի, ամենեն դեպս նրանց ում այս պահին անհրաժեշտ համարեցի արձագանքել եւ ինչպես պայմանավորվել են ըստ անհրաժեշտության ես կամ կառավարության կամ պետական մարմինների որևէ այլ ներկայացուցիչ կտա պատշաճ տեղեկություններ, որպեսզի ամբողջական եւ իրական պատկերացում ունենակ տեղի ունեցող գործընթացների մասին։ Իհարկե, ինչ որ ասվեց, պետք է նաեւ արձանագրել, որ իրադրությունը կարող է փոփոխություններ կրել, բայց իրադրությունների փոփոխությունների մասին նույնպես ձեզ կտեղեկացնենք։ Շնորհակալություն այսքան։